Inchinamare este un avântul Inchinamare este scam banda Inchinamare. Ce da, să Inchinamare e cu ala. Este de Inchinamare, nu e de Inchinamare. Am se. Yeteres, yetişen este. Am bastanat, spas. Spas, yetişia bur. Spas. Çitogar, verçin çağrasın. Ateş afek. Ateş tomayın, çatçayın, bekotu bu kerat spas. Yer parlayın mı böyle? Neyim ben de tomayın böyle verçin çağrasın. Metadrak ki hep kalma. Daha basit. Daha çok çağrı etmeyin çekları çınar desetten çen desledi. Hoş bir çağrı etmeyin, zelat bakmış. Hayır, hiç kabul etmeden daha çok çağrı etmeyin. Ama sen de, yürü ben de spas. Spas, yakan da davet sanırım. Burada kabul etmeyin. Spas. Իդենք ճարգու կողմեն իրավունքներ հիմնվում այնպես հարցումները, որոնք չեն հետազոտվել դատարկության ժամանակ։ Դատարանը չի կարող դատական վիճաբանություն տեղափոխել սահմանափակի որոշակի ժամանակ, սակայն նախագահը իրավունքի դիտել վիճաբանությունների մասնակցի անձանց, եթե նրանք շոշափում են քննարկող գործի հետ առնչություն չունեցող հանգամանքներ։ Հիմա դուք ձեր մեղադրանքի շուրջ ձեր ճարը ասեք որքան ձեր։ Դուք այնպես մի հատ նախատեսեք, դժվար է։ Մի խոսքով ռեժիմի նպատակներ ճնշել ռեժիմ գոյատևման պայմաննա դրանից փոխող նպատակնա, որ ամենք էլ ճնշել կավակացնում, ամենք էլ ոչնչություն դարձ։ Ցանկացած բռնատիրական ռեժիմ այդ պայմաններում է կարում գոյատևին, կարում իրա հարատեպությունը շարունակի։ Այդ բռնատիրական ռեժիմներին բնորոշ բանա, որ դրա դեմ ենք մի պատկան։ Ես և իմ նմանները, իմ գաղափարական հիմա ինչ, եթե տենց հարց է առաջացել մեզ, չեն համար, ռեժիմը սկսել է կոնկրետ տենց բաներ անել, տենց ձևով պայքարել, ամեն բիշտ մեթոդներով ճնշել քաղաքացում, ոչնչացնել քաղաքացում, բոլոր արժանապատվություն ունենալու բոլոր դրսևորումները քաղաքացուն նման ոչ ճանապարհով կոպիտ կտրուկ մեթոդներով պայքարել արդեն ռեժիմին դեմ։